Նա թեև հենց այս պահին էր կարող եք նկատել, որ բավականին առաջ է շարժվում։ Ալիք Առաքելյան անհրաժեշտության դեպքում միացել է Առաքելյանը պատեն խաղում Կոբյալկոյի հետ, նորից Օզբիլիս հարված, շատ վտանգավոր էր սա, իրոք առաջին վտանգավոր պահն էր եւ սա դասական Օզբիլիսն էր, այն Օզբիլիսը, որին արդեն մեկ մրցաշրջան է, ինչ ուզում ենք տեսնել Փյունիկում։ Ոչ բոլոր թիմերն են նույն քանակի հանդիպումներ անցկացրել եւ ամեն ինչ շատ խառն է։ Այս պահին Աուսյակով վտանգավոր է սա Օզբիլիս, փախչում է գնդակ, դույքը բավականին լավ է սկսել գործել, իրար հետ պատ են խաղում շատ լավ, իրար հասկանում են, ահա տեսեք այստեղ մնաց Վանի մոտ, հարվածում է այստեղից Հայվազյանը, նրա հեռահար կրակոցներին իհարկե կարոտել ենք եւ Արատ Արմենիայից վարձավճարով Կուասի հարված, փրկում է Բուչնևը, շատ Արթուր Գրիգորյանը գանձասար կապանից, հիմա Լոր Վանն է գրողում Աջուբանի, փոխանցում կենտրոն, հարվածել է պետք, հարված, գոլ! Բացում է հաշիվը Վանը, շատ անհաջող գործեց Փյունիկը պաշտպանությունում, ահա տեսեք Աջումանին նախ առաջ շարժվեց, հետո շատ ճիշտ փոխանցում կատարեց Էզակուասին, ով էլ այսպես շատ հանգիստ գրավեց դարպասը, Վանը առաջ է անցնում, եթե բոլոր երկրների առաջնությունների համար շատ բարդ է լինելու իր ավարտին հասցնել, հարվածում է Կոբյալկոն, հարվածը շեղ է ստացում, վերջապես միացել էր այսպես Կոբյալկոն, ռուս հարձակվողը լակներով, սա արդեն կարող է վտանգավոր լինել, ով այստեղ կհասնի առաջինը, Ավանեսյանը չի հասնում եւ խախտում է կանոնները, տեսնենք կրկնապատկերը, Մալաքյանը այստեղ լավ գործեց եւ այստեղ առաջինը Ինդակին, Մովսեսյան եւ Գաբա Ջոսուե, այս երկու խաղացողներն են պատրաստվում դուրս գալ, մինչ այդ գրողում է Փյունիկը, Կոբյալկո երկրորդ հարվածը, Ագամագամեդովն է, Փյունիկի երևի թե առաջին պատասխանն էր ընդունած գնդակից հետո, խլեցին գնդակցում Վանի ֆուտբոլիստները, իսկ սա շանս է Էզակուասի, մեկը մեկի դիմաց, Կուասի վատ ընդունեց գնդակը եւ այստեղ Բուչնևը փնտրում Օզբիլիսը, չեն տալիս նրան այդպիսի հնարավորություն, Ազիզյանն է հարվածում, հարվածը բաժին ասնում, բայց Վանի կազմակերպված պաշտպանությունն էր, պետք է նշել, լավ փոխանցում էր սա Վարդանյան, շեղ էր հարվածը, Լևոն Վարդանյանը 17 համարի մարզաշապիկովը, որ օրերին եւ որ ժամերին է նշանակված, հիմա Վանն է գրողում, Մանասյան հարվածը վտանգավոր տեղեկատվություն եւ նաեւ հետաքրքիր նյութեր, Օզբիլիսն է հարվածում Ագամագամեդովի ուղղությամբ, 5 րոպե ավելացնում մրցավարը խաղի հիմնական ժամանակին։